Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապ կհաստատվի Իրանի տարածքով։ Այս մասին ինչպես հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները, հայտարարել է ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Ադրբեջանը Նախիջևանի հետ կապ հաստատելու համար ունի այլ ընտրանքային ճանապարհ՝ Արաքս գետով, շրջանցելով Հայաստանը։ Այդ նպատակով Իրանի հետ պայմանավորվածության համաձայն Բաքուն արդեն սկսել է Արաքս գետի վրայով առաջին կամրջի կառուցումը, նշել է նախարարը։ Այսպիսով ադրբեջանի արտգործնախարարը հաստատում է, որ այդպես էլ Հայաստանը չկարողացան կորցնել Մեղրի կամ ինչպես իրենք են ասում Զանգեզուրի միջանցքը, և Նախիջևանի հետ կապը հաստատում են Իրանի տարածքով։